Ողջույն, բարի գալուստ Emily's class. Շնորհակալ ենք, որ գրքին մեզ հետ եք եւ հետեւում եք մեր ալիքին։ Այո, մենք վերադառնում ենք երկար դաթարից հետո։ Այսօր մեր 8-րդ դասն է։ Պիտի շարունակենք սովորել ամենապահանջված լեզուն՝ անգլերենը, եւ ամրապնդել ձեր ունեցած գիտելիքները։ Մենք արդեն սկսել ենք ուսումնասիրել գոյականը եւ նրա տեսակները։ Իսկ այս դասին մենք կփորձենք հասկանալ, թե ինչ է գոյականի հոդը, ինչպես եւ երբ օգտագործել այն։ Գոյականի հոդը մի փոքր դժվար եւ շփոթեցնող քերականական թեմա է։ Այն ունի բազմաթիվ կանոններ, այդ կանոններն էլ ունեն իրենց բազմաթիվ բացառությունները։ Ինչևէ, մենք կփորձենք հասկանալ ամենակարևոր եւ պրակտիկ հատվածները։ Նախ եկեք հասկանանք, թե ինչ է գոյականի հոդը։ Դրանք փոքրիկ բառեր են, որոնք դրվում են գոյականից առաջ։ Անգլերենի հոդերն են ը, ն, զ, որին հաջորդում է գոյականը։ Գոյականն էլ իր հերթին ցույց է տալիս անձ կամ տեղ կամ այլ ինչ որ առարկա։ ըն հոդերը օգտագործում ենք եզակի թվով գոյականներից առաջ, երբ խոսում ենք ընդհանուր առմամբ, այսինքն առհասարակ ինչ որ մի գոյականի մասին։ Խոսենք ըն հոդերի տարբերության մասին։ Նրանք իմաստային նույնն են, երկուսն էլ նշանակում են 1-1 հատ, սակայն իրենց կիրառությամբ տարբեր են։ ը հոդը նախորդում է բաղաձայնով սկսվող գոյականներին, իսկ ն հոդը նախորդում է ձայնավորով սկսվող գոյականներին։ Օրինակ, a book, բայց an apple։ Կիրառենք նախադասությունների մեջ։ I want an apple։ Խնձոր եմ ուզում։ Այսինքն ես ուզում եմ ցանկացած խնձոր, այլ ոչ թե ինչ որ մի կոնկրետ խնձոր, խոսում եմ ընդհանուր առմամբ, առհասարակ ինչ որ մի խնձորի մասին։ Եվ կիրառում եմ ն անորոշ հոդը։ Մեկ այլ օրինակ։ I need a pencil։ Ինձ մատիտ է անհրաժեշտ։ Կրկին խոսում եմ մի գոյականի մասին, որը կոնկրետ չէ, առհասարակ է, այսինքն ինձ անհրաժեշտ է ցանկացած մատիտ, ոչ թե ինչ որ մի կոնկրետ մատիտ, որն է լինի կլինի։ Հաջորդը the որոշիչ հոդն է։ Եվ այն ըն հոդերի հակառակորդն է։ Այսինքն, եթե ըն-ով մենք խոսում ենք ընդհանրապես ինչ-որ մի գոյականի մասին, ապա the հոդը օգտագործում ենք կոնկրետ գոյականի մասին խոսելիս։ The հոդը կիրառվում է կոնկրետ, հստակ, բոլորին հայտնի գոյականների հետ։ Օրինակ, I adore the book you gave me։ Ես պաշտում եմ այն գիրքը, որ դու տվել ես ինձ։ Այսինքն կոնկրետ հենց այն գիրքը, որը դու տվել ես։ The book you gave me, այլ ոչ a book you gave me։ Մեկ այլ օրինակ։ She's wearing the dress that Tom bought։ Նա գրում է Թոմի գնած զգեստը։ Այսինքն կոնկրետ այն զգեստը, որը Թոմը գնել էր նրա համար։ Դե որոշիչ հոդի երկրորդ կանոնը մի փոքր շփոթեցնող է։ Այն է, դե որոշիչ հոդը կիրառում են գոյականի հետ, երբ երկրորդ անգամ խոսում ենք միևնույն գոյականից։ Օրինակ, Joe bought a car. The car is very expensive. Առաջին նախադասության մեջ մենք ասում ենք a car, որովհետև խոսում ենք առհասարակ ինչ-որ մեքենայի մասին։ Բայց երկրորդում ասում ենք the car, որովհետև խոսում ենք միևնույն մեքենայի մասին երկրորդ անգամ, արդեն ծանոթ կոնկրետ մեքենայի մասին։ Մեկ այլ օրինակ։ Liz is eating a cake. The cake is delicious. Առաջին նախադասության մեջ մենք ասում ենք a cake, որովհետև առաջին անգամ ենք խոսում ինչ-որ մի առհասարակ խմորեղենի մասին։ Բայց երկրորդ նախադասության մեջ արդեն մենք ասում ենք the cake is delicious, այսինքն խոսում ենք միևնույն գոյականից երկրորդ անգամ, արդեն հայտնի գոյականի մասին։ The որոշիչ հոդի
Երրորդ կանոնն է, երբ խոսողը, լսողը կամ կարդացողը երկուսն էլ գիտեն, թե ինչ գոյականի մասին է խոսքը գնում։ Այսինքն գոյականը բոլորին հայտնի է։ Օրինակ. Sorry Nick, I left the book in the car. Nick, ես գիրքը թողեցի մեքենայի մեջ։ Այս օրինակում մենք ասում ենք the book եւ the car, որովհետեւ թե ես եւ թե Նիկը գիտենք թե որ գրքի եւ որ մեքենայի մասին է խոսքը գնում։ Եվս մեկ օրինակ։ Hey Anne, did you enjoy the party last night? Ողջույն Աննա, ինչպե՞ս անցավ երեկվա խնջույքը։ Այստեղ մենք ասում ենք the party, որովհետև թե ես եւ թե Աննան գիտենք թե որ խնջույքի մասին է խոսքը։ Հետևաբար օգտագործում ենք the որոշիչ հոդը։ Սրանք գոյականի հոդի հիմնական կանոններն են։ Փորձենք ամփոփել։ Եվ այսպես. ըն անորոշ հոդերը օգտագործում ենք, երբ խոսում ենք ինչ-որ մի գոյականի մասին ընդհանրապես։ Առհասարակ իսկ the որոշիչ հոդը օգտագործում ենք, երբ խոսում ենք կոնկրետ գոյականի մասին։ Այս դասին թերևս այսքան է, իսկ մյուս տեսադասում ես կխոսեմ the որոշիչ հոդի մյուս կիրառությունների մասին, որոնք նույնպես շատ կարևոր է իմանալ։ Ամրապնդեք ձեր գիտելիքները տնային աշխատանքի միջոցով, որի հղումը կարող եք գտնել այս տեսադասի նկարագրության հատվածում։ Ինչպես նաև ես այստեղ տեղադրել եմ նախորդ դասի տնային աշխատանքի պատասխանները։ Եթե հավանեցիք մեր տեսադասը, ապա խնդրում եմ բաժանորդագրվել իմ ալիքին, subscribe կոճակի միջոցով և հետևել մյուս տեսադասերին։ Շնորհակալություն դիտելու համար։ Կհանդիպենք, bye!